Եվս մի քանի ամիս Եվսո Սարգսյանի անվան համազգային թատրոնի քարե այս նստատեղերը այլ տեսք կստանան։ 2019 թվականից ի վեր Անրի Վերնոյի 3 հասցեում կառուցվող թատրոնի շինաշխատանքները ավարտին են հասել։ Մնացել է միայն ներքին հարդարման փուլը։ Հիմնական աշխատանքները այստեղ արդեն կատարվել են։ Ինչպես տեսնում եք, մենք դահլիճում ենք, այս դահլիճի հատվածը, բեմի հատվածը, վերջի հարդարման աշխատանքներ են մնացել եւ բնականաբար գույքով պիտի ուրեմն ապահովենք այստեղ։ Կառավարությունը վերջի այս հատվածի համար 68 միլիոն հատկացրեց վերջերս մի քանի շաբաթ առաջ, եւս 60 միլիոն ներկայացված է գույքի ձեռքբերման, տեխնիկայի ձեռքբերման համար։ Թատրոնի շենքը կառուցվել է մասնավորի եւ պետության գործակցությամբ։ Կառուցման աշխատանքները սկսել է մասնավորը, ավարտին է հասցնելու պետությունը։ Համազգային թատրոնը լինելու է Հայաստանի ամենատեխնիկապես հագեցված թատրոնը, որովհետեւ վերջին շրջանում նմանատիպ մեծ գումարի ձեռքբերումներ, տեխնիկայի մեծ ծավալի ձեռքբերումներ չեն իրականացվել հայկական թատրոնի պատմության ընթացքում։ Համազգային թատրոնը Հայաստանի ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանը հիմնադրել է 1991 թվականին։ Հիմնադրումից ի վեր տասնամյակներ շարունակ թատրոնը սեփական շենք չի ունեցել։ Երկար տարիներ համատեղությամբ գործել է Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի տարածքում։ Շենքի կառուցումը շատ մեծ դեր ունի թատրոնի ամբողջ անձնակազմի համար, քանի որ Սոս Սարգսյանը երազանքն է նաեւ եղել ունենալ սեփական թատրոնը, սեփական շենքը, եւ մենք կարելի ասել մենք ի կատարենք ասում իր երազանքը։ Սրճարան, հանգստի գոտի, հուշանվերների վաճառքի կետ։ Նորակառույց թատրոնը Հայաստանում իր տեսակով եզակի է լինելու։ Տասնամյակների վեր մեր երկրում նոր թատրոն չի կառուցվել։ Նոր ստանդարտներով կառուցված թատրոնը ներկայացումների լիովին նոր ստանդարտներ է թելադրելու։ Եթե ունես շենքային վատ պայմաններ, միշտ կարողանում ես ասել, դե մենք չունենք այսինչ կամ այնինչ, եւ դրա պատճառով մենք չենք կարողանում իրականացնել ավելի լավ աշխատանք, քան մենք իրականացնենք։ Չնայած բոլորս էլ գիտենք, որ համազգային թատրոնի ներկայացումները սիրված են հանդիսատեսի կողմից, բայց մենք մեր նշաձողը բարձրացնելու ենք եւ մեր հանդիսատեսին մատուցելու ենք այլ ավելի լավ ներկայացումներ, այլ ավելի պրոֆեսիոնալ տեխնիկական հագեցվածությամբ։ Համազգային թատրոնի նոր շենքը հանդիսատեսի առջև իր դռները կբացի 2025 թվականի գարնանը։ Նորակառույց թատրոնում 33-րդ հատերաշրջանը նվիրված կլինի թատրոնի եւ կինոյի մեծանուն դերասան Սոս Սարգսյանի 95-ամյակին։ Քրիստինե Թորոսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։